Noiembrie 4-ին ժամը 11:20-ին ոստիկանության Վաղարշապատի բաժին դիմաց քաղաքացին հայտնում էր, որ իր տնից գողություն են արել։ Զվարթնոց թաղամասում գտնվող առանձնատանն ավելի քան 2 շաբաթ մարդ չէր եղել և վերադառնալով տանտերը նկատել էր, որ հրել բացել են եվրոպատուհանն ու տարել տարատեսակ ձեռքի ժամացույցներ և 1400 դոլար։ Նրանից ընդունվեց հաղորդում, դեպքի վայր մեկնեցին օպերատիվ քննչական խմբերը, նաև նախաձեռնվեց քրեական վարույթ։ Այս ընթացքում Վաղարշապատի քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ տարաբնույթ միջոցառումներ և արդեն ժամը 13-ին ազանգից 2 ժամ էլ չանցած հայտնաբերեցին, ձերբակալեցին ու բաժին տեղափոխեցին Տուժածի դրկից արևան 48-ամյա տղամարդուն։ Նա ներկայացվել է Վաղարշապատի քնչական բաժին, որտեղ տվել է խոստովանական ցուցմունք։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։